Ողջույն, սիրելիներս, այսօր կպատրաստենք շատ համեղ ջրեփուկ։ Մեզ հարկավոր է նախապես եփված մակարոն, հավի կրծքամիս, նույնպես եփված, գազար, սող, սխտոր, տոմատի մածուկ, համեմ և հալվող պանիր։ Առաջին հերթին մանր կտրատում ենք սոխը։ Հետո մարացնում ենք սխտորը։ Խոշոր քերիչով անց ենք կացնում գազարը։ Հիմա էլի խոշոր քերիչով քերում ենք պանիրը։ Թավայի մեջ լցնում ենք բուսայուղ, ավելացնում ենք սոխը և սխտորը և մի փոքր տապակում։ Երբ սոխը ոսկեգույն երանգ է ստանում, ավելացնում ենք գազարը և շարունակում տապակել։ Մի փոքր տապակելուց հետո ավելացնում ենք տոմատի մածուկը և մի քանի րոպեով թողնում կրակին։ Տապակի վրա քսում ենք բուսայուղ և շերտերով ավելացնում մեր բաղադրիչները։ Սկզբից լցնում ենք մակարոնը, հետո վրան շարում ենք մսի կտորները, հետո ավելացնում ենք մեր պատրաստած սոուսը և կրկնում այս ամենը նորից՝ մակարոն, միս, սոուս։ Վերջում վրան ավելացնում ենք քերած պանիրը և ուղարկում նախապես 200 աստիճան տաքացված ջեռոց 20-30 րոպեով։ Ջեռոցի ցանելուց հետո վրան լցնում ենք կտրատված համեմը։ Ահա և վերջ, մեր ջեռեփուկը պատրաստ է։ Ասեմ, որ շատ համեղ է ստացվել, կարող եք փորձել և կհամոզվեք ինքներդ։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, բոլորիդ մաղթում եմ բարի ախորժակ և մինչ նոր հանդիպում։